Ֆորտունամարզային եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Վանաձորի պետական համալսարանի 115 շրջանավարտ այսօր ստացել է ավարտական դիպլոմ։ Ավարտական ցերեկույթին այս տարի ևս մասնակցել է Լոռու մարզպետ և Վանաձորի պետական համալսարանի խորհրդի նախագահ Արթուրն Ալբանդյանը։ Օրվա հերոսների և արարողության ընթացքի մասին պատմում է Անահիտ Կարապետյանը։ Լեբլեցուն դահլիճ, ուզմունքը, պարտություն, ուսանողական կյանքի վերջին ակնթարթներ։ Վանաձորի պետական համալսարանի շրջանավարտ մագիստրոսների դիպլոմների ու տիտղոսների հանդիսավոր հանձման արարողության մեկնարկը տրվում է պետական օր ներքով։ Հանդիսավոր արարողությանը ներկա է նաև մարզի ղեկավարը, հաջողություններ ու բարի երդ մաղթեց երիտասարդներին։ Արթուրն Ալբանդյան իր խոսքում նշեց համոզվածություն այն մասին, որ ապագան խելացի ու բանիմաց մարդկան ձեռքում է լինելու, իդեմս նաև այս շրջանավարտների։ Ուզում եմ վստահ լինելու համոզված, որ այդ գիտելիքները, որ այս տարիների ընթացքում մեր այսօրվա շրջանավարտները ձեռք են բերել, անպայման ի նպաստ կդնեն մեր երկրի զարգացման, հզորացման գործի մեջ։ Անպայման իրենք բարձր կպահեն ոչ միայն բուհի, այլ նաև համայնքի և մարզի անունը։ Եվ համոզված եմ, որ այն արժանի ապագա սերունդներն են լինելու, ովքեր գալու են մեզ բոլորիս փոխարինելու, և տեսնելով իրենց, անկեղծ ասած ես հավատում եմ, որ մեր պայծառ, մեր ապագան էլ ավելի պայծառը լինելու և ամուր ձեռքերում է լինելու։ Մեկ անգամ ևս առիթից օգտվելով ուզում եմ բոլորիս այս հիշարժան օրվա կապակցությամ շնորհավորել և մեր շրջանավարտներին այս դժվար փորձություններով լի կյանքում բարի ետ մաղթել։ Շնորհավոր։ Գուգայաս թեմի առաջնորդը ևս իր շնորհավորանքներն ու օրհնությունը փոխանցեց օրը պատմական համարելով։ Քազի, դուք վաղվանից սկսյալ տեսական հայրենասիրությունից անցնելու է գործնական հայրենասիրության, որը, որ ձեր գործում մասնակցությունը պիտի ցուցաբերեք մեր երկրի կառուցման, մեր երկրի բարգավաճման, մեր երկրի անվտանգության, մեր երկրի գիտության ասպարեզներում։ Մաղթանքներ, շնորհավորանքներ, ուսանողական կյանքի ամփոփում, ուսմունքով ու հպարտությամբ լցված, որին հաջորդեց արդեն մագիստրոսների դիպլոմների և մագիստրոսական տիտղոսների հանդիսավոր հանձման արարողությունը։ Յաբրյան Հերմինե Արարատի Ֆորտունա հեռուստաընկերության լրագրող Հերմինե Յավրյանը բակալավրի կրթական ծրագրով է ուսանել թարգմանչական գործ մասնագիտությամբ, իսկ մագիստրոսային կրթական ծրագրով կրթության կառավարում։ Նա 115 շրջանավարտներից մեկն է, մի կերպ է թաքցնում հուզմունքը այդուհանդերձ գործընկերուհիս ձգտումների ու աճի ժամանակաշրջան ուսանողական տարիները համարելով իրեն ու իր ընկերներին գլխավորապես հաջողություն է մաղթում։ Կարող եմ ասել, որ զգացողությունները շատ բուրն են և շատ անսպասելի նաև, որովհետև երբ որ հագնում ես այս հագուստը և կանգնում ես բեմում և հասկանում ես, որ այս ամենը քո հետ է իրականում կատարվում, շատ անհավատալի իրողություն է, շատ հետաքրքիր իրավիճակ է և մաղթում եմ այն բոլոր ուսանողներին, ովքեր դեռևս չեն հասել այս կրթական աստիճանին, շարունակել իրենց կրթությունը և հասնել այս մակարդակին և զգալ այն զգացողությունները, որոնք մենք այսօր ապրում ենք։ Կրթությունը կյանքի լավագույն երաշխիքն է, ասում են նա։ Այս շրջանավարտներն էլ հույս ունեն ու համոզված են նաև, որ իրենց ստացած գիտելիքներով կյանքում միայն հաջողություններ են գրանցելու, որ հենց այդ գիտելիքներով ծառայելու են իրենց հայրենիքում, արդեն կրթելով ու դաստիարակելով հաջորդ ծերունդներին։ Ընկերներս մաղթում եմ նպատակների իրականացում, լիքա հաջողություններ, կանաչ ճանապարհ։ Հերջանիկ եմ, իհարկե, որ ավարտել եմ և հուսով եմ, որ այս դիպլոմը ապագան ինձ կօգնի։ Այսպիսով բարի երդ ու մաղթանքներ օրվա հերոս հերուսուհիներին, գլխավոր մաղթանքով, որ կյանքում նրանց առջև բաց լինեն բոլոր դռները և վստահություն այն մասին, որ գիտելիքն իսկապես հզոր զենք կարող է լինել։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ We'll be right back.
Շառնակում ենք թողարկումը։ Օրը խորհրդանշականը եղել նաև Հայաստանի բոլոր մանկատների 2015-2016 ուսումնական տարվա բոլոր 40 շրջանավարտների համար։ Վերջիններս Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից արժանացել են ընդհանուր առմամբ 8 միլիոն դրամի չափով գումարային պարգևատրման։ Նշենք, որ Կարապետյանների ընտանիքի նախաձեռնությամբ արդեն 9 տարի շարունակ Հայաստանի բոլոր մանկատների բոլոր շրջանավարտների անուններով բացվում են հաշվեհամարներ, որոնց համաչափորեն տարվա ընթացքում բաշխում են ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանի աշխատավարձ։ Ուսումնական տարվա վերջում որոշակի գումար հավելվում է նաև Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից։ Տաշիր բարեգործական հիմնադրամի կողմից տրամադրված 8 միլիոն դրամը հավասարաչափ տրվեց Հայաստանի բոլոր մանկատների այս տարվա 40 շրջանավարտներին։ Ամեն տարի տասնյակ հազարավոր երիտասարդներ ավարտում են դպրոցն ու հրաժեշտ տալիս հարազատ հաստատությանը։ Նրանք տարբեր են անհատականությամբ, ծագմամբ և կյանքի հետագա ուղու ընտրությամբ։ Նման են միայն կյանքի որոշակի փուլում բաժին հասած ճակատագրով։ Այդ առիթով Կարապետյանների ընտանիքն արդեն 9 տարի Հայաստանի բոլոր մանկատների շրջանավարտների անունով բացում է հաշվեհամարներ, որոնց ուսումնական տարվա ընթացքում համաչափորեն բաշխվում են պատգամավոր Կարեն Կարապետյանի աշխատավարձը։ Տարվա վերջում որոշակի գումար է հավելում Տաշիր բարեգործական հիմնադրամը։ Մենք անընդհատ կապի մեջ ենք այդ շրջանավարտների հետ, եթե ընթացքում նաև եղել են, որ խնդիրներ են ունեցել, նաև փորձել ենք այդ խնդիրներով աջակցել։ Եվ հետաքրքիր է, որ հիմնականում նախորդ տարիներ փորձ է տալիս, որ այդ գումարը իրենք որպես ինքնուրույն կյանքի առաջին քայլ օգտագործում են կամ իրենց ընդունվողները ուսման վարձի գոնե առաջին փուլի վճարման համար։ Շրջանավարտներին այս տարի գումարները հանձնեցին Տաշիր Սթրիթ սրճարանում։ Երեխաները մեծ ոգևորությամբ են պատմել, թե ինչպես պետք է օգտագործեն ստացած գումարը։ Ուսման իրավաբանական ընդունվեմ, ուզում եմ իրավաբան դառնամ, ընդունվելուց համար պարապում եմ։ Սեդրակը մանկատնից դուրս է եկել դեռևս 2012 թվականին։ Ծառայությունից վերադառնալուց հետո ընդունվել է տնտեսագիտական համալսարան։ Այժմ սեփական փորձով օգնում է ներկայիս շրջանավարտներին գումարը նպատակային օգտագործելու։ Ես որ ստացա 300 000 դրամը, տվեցի հիմնականին վարձի համար, եւ նաեւ լրացում կատարվեց մեր բարարարների կողմից վարձը, քանի որ 380 000 դրամ էր։ Միջոցառման վերջում շրջանավարտները մասնակցեցին բարեգործական ճաշկերույթին։ Վանաձորի մի շարք փողոցներում ու հանրային վայրերում իրականացվում է սանիտարական մաքրման աշխատանքներ, արդեն տեղադրվել են նաեւ աղբարքեր։ Վաչե Մատինյանի անդրադարձը։ Վանաձորի քաղաքապետարանի Նեցուկ համայնքային ոչ առևտրային կազմակերպության աշխատակիցների կողմից շարունակվում են սանիտարական մաքրման աշխատանքները քաղաքի ողջ տարածքով։ Եղանակային բարենպաստ պայմաններից ելնելով վերջին օրերին քաղաքի Տիգրան Մեծ, Թումանյան, Մոսկովյան, Դեմիրճյան, Բարեմյան և Բանյո փողոցներում, ինչպես նաև Լոռվա և Վազգեն Սարգսյանի անվան հրապարակներում կատարվել են աղբարնության և խոտի հնձման աշխատանքներ։ Ձեզ քանի օրը եղանակներն արդեն նորմալացել է, ընդհանուր խոտի հնձման է, ծաղկանոցների, քախանի, գազոնների հնձման աշխատանքներն արվում։ Նեցուկ կազմակերպության աշխատակիցները վաղարավոտից մաքրման աշխատանքներ են սկսել նաև Վանաձորի քաղաքապետարանի և Լոռու մարզպետարանի հարակից տարածքում։ Տարածքը մաքրել են աղբակույտերից, հնձել են խոտը։ Մարզպետարանի շենքին կից բուրակում և հարակից տարածքում կատարվել են թփերի ձևավորման աշխատանքներ։ Սպայն քաղաքապետարանի ու մարզպետարանի շրջակայքն ենք թփերը ձևավորում ու կանաչ տարածքները մշակում։ Կազմակերպության տնօրեն Հայկ Համբարձումյանը նշեց, որ չնայած բազմաթիվ բարեկարգման աշխատանքների, քաղաքի բնակիչներից ոմանք դեռ շարունակում են անփույթ վերաբերմունք ցուցաբերել, աղբակցում են ոչ սահմանված վայրերում, վնասում են քաղաքի տարբեր հատվածներում տեղադրված ծաղիկները։ Ծաղկանոցներում հիմնականում ծաղիկներից պակաս է լա և եղանակային պայմանները չեր բարենպաստ ծաղիկների համար, և ժողովուրդն են մի մասը փչացրել։ Հիմնականը ուտի բերվի, լրացվի, որտեղ ինչ պակաս է ընթացքում։ Բնակիչներին կուզենայի խնդրեինք, որ մաքուր պահեն քաղաքը, ծաղկանոցները չտրորեն, ուշադրելն են։ Հայկ Համբարձումյանը հավելեց նաև, որ մաքրման աշխատանքները շարունակվելու են։ Առաջիկա օրերին հնձման աշխատանքներ կիրականացվեն Զորավար Անդրանիկ և Երևանյան Խճուղի փողոցներում։ Պլանավորվում է աշխատանքներն ավարտել մինչև ամսվա վերջ։ Վաչե Մատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։
100 աղբար կղմարս կենտրոնի Տիգրան Մեծ և Միասնիկյան փողոցներում։ Վերջին օրերին Վանաձորի մարդաշատ վայրերում Վանաձորի քաղաքապետարանի կողմից տեղադրվեցին աղբարքեր։ Դեռ մարտի 16-ին և 17-ին քաղաքապետարանը մրցույթ էր հայտարարել քաղաքում մեծ և փոքր աղբարքեր տեղադրելու համար։ Մեծ աղբարքերը գտնելու համար քաղաքապետարանը նախահաշվով 1 աղբարքը տեղադրելու համար տրամադրում էր 100 000 դրամ։ Մրցույթին մասնակցեց 6 կազմակերպություն, որոնցից հաղթող էր ճանաչվել Կումաշեն ՍՊ-ն։ Վերջինս 1 աղբարքի պատրաստման համար առաջարկեց 68,940 դրամ։ Ընկերությունը պարտավորվել էր պատրաստել 50 աղբարկղ և տեղադրել քաղաքում։ Իսկ ահավերջերս քաղաքում հների կողքին տեղադրվեցին նոր աղբարկղեր։ 1 աղբարկղ գնելու համար քաղաքապետարանը նախահաշվով տրամադրել էր 30,000 դրամ։ Մինչ մրցույթի անցկացնելը Վանաձորում աղբարանության վճարը բարձրացավ 50 դրամով, նշեց Վանաձորի քաղաքապետի տեղակալ Նորիկ Սարդարյանը։ Վճարի բարձրացման նպատակն էր բարելավել քաղաքի աղբարանության որակը։ Դա հիմնականում հենց դրա համար էր, որ մենք որոշակի բարելավենք աղբարանության վիճակը, այդ խնդրում նաև աղբամանների ձեռքբերումն էր, նոր աղբամանների։ Մրցույթին մասնակցել էր 3 կազմակերպություն, որոնցից քաղաքապետարանն ընտրել էր MDH ՍՊ-ին, ով 1 աղբարկ պատրաստելու համար առաջարկել էր 25,860 դրամ։ Հաղթող կազմակերպությունը պարտավորվեց քաղաքում տեղադրել 100 աղբարկ։ Մնացած 3 կազմակերպությունը շատ ավելի թանկներ են առաջարկել, ունակ կազմակերպություն կա, որ 33,000 դրամ առաջարկել, այսինքն հաշվական 30-ից էլ ավել։ Մենք ձերքենք բերել 25,800 դրամով, մոտարապես 2,000 դրամ էլ յուրաքանչյուրի վրա ծախսվել է տեղադրման համար, աշխատակիցներին աշխատավարձ, տրանսպորտային միջոցներ, այդ կարգի բաներ։ Աղբարկերի տեղադրման վայրը ընտրվել են ոչ պատահական։ Նորիկ Սարդայանը նշեց, որ աղբարկերը տեղադրվել են քաղաքի մարդաշատ վայրերում, միմյանցից մոտ 25 մետր հեռավորության վրա, բայց կան աղբարկեր, որոնք հեռու են միմյանցից ընդամենը 10 մետր, պատճառը պաղպաղակների վաճառքի կետերը և խանութներն են։ Կանգարներում տեղադրել ենք, ասենք, 2 հատ, կամ ասենք, օրինակ, մշակույթի պալատի մոտ իրար ավելի մոտ է, որովհետև բնակության հոսք այդտեղ շատ է, բայց հիմնական հեռավորությունը 25 և ավելի մետր։ Վանաձորի մաքրությունն ապահովում է 6 սանիտարական կազմակերպություն, վերջիններս պարտավորվում են նաև մաքուր պահել աղբարկղերը։ Նորիկ Սարդարյանը նշեց, որ աղբարկղերի մաքրությունը կատարվում է յուրաքանչյուր օր առավոտյան այլ աշխատանքների հետ զուգահեռ։ Հավաքարարը, որը որ մայթը մաքրում է կամ գազոնը մաքրում է, և այդ գազոնի հավաքածն է լցնում աղբատուփի մեջ, և աղբատուփից էլ արդեն տեղափոխում են մեքենա, շատ ավելի հեշտացված աշխատանք։ Վերջապես այսքան տարի հետո մենք ունեցանք շատ գիրտ, քաղաքագիրտ, այսպես ասած, աղբարտներ։ Ինչ վերաբերվում է մաքրության հետևողականությանը, քաղաքապետի տեղակալը նշեց, որ բնակիչների զվոմանք շարունակում են անփույթ և անտարբեր վերաբերմունք ցուցաբերել սեփական քաղաքի նկատմամբ։ Աղբը թափում են աղբարկղերի կողքին, անգամ կենցաղային աղբն ընգծում փոքր աղբարկղերի մեջ։ Մեր բնակիչները շատ ավելի կեղտոտում են, քան կարելի ասենք կեղտոտել, ասենք հենց այնպես թափելով ամենտեղ շինարական աղբ, ցելոֆանի տոպրակներ, հետևից անդադար մարդը չի կարող վազել, ասինքն առավոտվա կողմն է կատարում այդ մաքրությունը, օրվա ընթացքում մարդիկ կեղտոտում են, և բնականա, որ ասենք ճաշին կամ երեկո անգալող մարդը ավելի շատ կեղտոտ քաղաք է տեսնում։ Ես կրկնում եմ այդ միտքը, որ մաքուր քաղաքը նա չէ, որ լավ են մաքրում, այլ նաև որ քիչ են կեղտոտում։ Եվս մեկ ծրագրի շրջանակներում էլ կենտրոնական հատվածի 5 աղբարկղերը կհավաքվեն, կվերանորոգվեն և կտեղադրվեն քաղաքի մյուս հատվածներում։ Այն աղբամանները 5, որը որ հեշտ էր հանելը, արդեն հանված և պայեստավորած են, նրանք, որոնք որ բետոնացված է, նրանց գործը մի քիչ այլ է, վերանորոգման աշխատանքների խնդիր ունենք, ներկելու խնդիր ունենք, և նոր տեղերում տեղադրելու ամրացնելու խնդիր ունենք, այնպես որ ասենք, ասում եմ, դա հնարավոր չէ անձրևային պայմաններում, մի մոտակավորին դա կանենք։ Վանաձորում նոր աղբարկղեր առաջիկայում ևս կտեղադրվեն։ Քաղաքապետի տեղակալը նշեց, որ ևս 20 փոքր աղբարկղ կգնվի և կտեղադրվի քաղաքի մյուս մարդաշատ հատվածներում, իսկ մեծ աղբարկղերը արդեն ձեռք են բերվել և առաջիկա օրերին հները կփոխարինվեն նորերով։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այսօր նշվում է նաև Հայաստանի Հանրապետության պետական դրոշի օրը։ Դրոշի պատմության ու խորհրդանշական առանձնահատկությունների մասին հետազոտել ու քաղաքացիների հետ զրուցել է Անի Հարությունյանը։ Դրոշը ավելի քան 3000 տարվա պատմություն ունի, պետությունների ղեկավարները դեռ շատ հին ժամանակներում են հասկացել, որ կարիք ունեն միայն իրենց պետությանը հատուկ խորհրդանիշի, որով կտարբերվեն միմյանցից և կճանաչեն միմյանց, որի շուրջ կհամախմբվեն պետության բնակիչները։ Դրոշը զարմանալի ու ժունիային կարող է ոգևորել և առաջնորդել մի ամբողջ ժողովրդի։ Հայաստանի Հանրապետության պետական դրոշի մասին օրենքն ընդունվել է Գերագույն խորհրդի կողմից 1990 թվականի օգոստոսի 24-ին, 2005 թվականի նոյեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետության սահմանադրության բարեփոխումից հետո 2006 թվականի հունիսի 15-ին ընդունվել է Հայաստանի Հանրապետության դրոշի մասին նոր օրենքը։
Հայաստանի Հանրապետության դրոշը պետական խորհրդանիշներից է, դրոշը եռագույն է վերևից ներքև կարմիր կապույտ նարնջագույն հորիզոնական հավասար շերտերով։ Կարմիր գույնը խորհրդանշում է հայկական բարձրավանդակը, հայ ժողովրդի մշտական պայքարը, հարատևման քրիստոնեական հավատքի, Հայաստանի անկախության և ազատության համար։ Կապույտ գույնը խորհրդանշում է հայ ժողովրդի ապրելու կամքը, խաղաղ երկնքի ներքո։ Նարնջագույնը խորհրդանշում է հայ ժողովրդի առաջնական տաղանդը և աշխատասիրությունը։ Իհարկե նշանակությունը գիտեմ և շատ խորհրդանշական ու ճիշտ է իմ կարծիքով։ Ինձ շատ դուր գալի հայերի դրոշի գույները։ Ինձ շատ դուր գալի հայկական դրոշների գույները։ Կարմիր կապույտ, նարնջագույն և ամեն ինչ շատ սիրուն է և շատ գեղեցիկ է նայվում։ Հայոց երագույն աշխարհի տարբեր ծայրերում ապրող մեր հայրենակիցների համար դարձել է ազգային ինքնությունը պահպանելու երդում։ Այն մեր բազմադարյան պատմության արձագանքն է, մեր հաղթական ներկան և հավերժության ապագան։ Մեր դրոշի պայծառ և ջերմգույներով են ներկվում պետական բոլոր տոները։ Ճանաչենք, սիրենք և հարգենք մեր երկրի պետական խորհրդանիշը, թող այն բարձր ծածանվի կապույտ երկնքում և ազդարարի Հայաստանի հաղթանակների մասին։ Հարությունյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Այսօր Մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումից անմիջապես հետո մեր եթերում կարող եք դիտել ազերիների ձախողված ծուղակ փաստավավերագրական ֆիլմը։ Եղանակային կանխատեսումների մասին կխոսի Էռնա Անտոնյանը, իսկ ես այսքանով հրաժեշտ եմ տալիս։ Ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցն է լյուքս էլեկտրոտեխնիկայի մասնագիտացված խանութ Սրահը։ Լոռու մարզում օդի առավելագույն ջերմաստիճանը կլինի 21 աստիճան տաքություն, այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 12 ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն, Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 16 ցերեկը մինչև 21 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 13 ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն, Ստեփանավանում գիշերը սպասվում է 16 ցերեկը մինչև 18 աստիճան տաքություն, Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 15 ցերեկը մինչև 20 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 19 ցերեկը մինչև 29 աստիճան տաքություն։ Հանրապետության տարածքում հունիսի 16-ից 18-ը շրջանների զգալի մասում ժամանակ 19-ից 20-ը օրվա երկրորդ կեսին առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Առանձին հատվածներում հնարավոր է նաև կարկուտ, քամին հարավարևմտյան շրջաններում կլինի մինչև 7 մետր վարկյան արագությամբ, ամպրոպի ժամանակ հնարավոր է քամուշ գնացում մինչև 25 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը 16-ից 18-ը կնվազի 4-ից 5 աստիճանով, այնուհետև աստիճանաբար նույնքանով կբարձրանա։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից ժպտացեք հաճախ։